Ան լրատվամիջոցներից մեկին հարցազրույց է տվել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը եւ ըստ էության արել բացառիկ հայտարարություն, Հայաստանը պատրաստ է դառնալ միջնորդ իրանական գազի արտահանման համար դեպի Եվրոպա։ Նախագահի պնդմամբ դեռ պետք է բանակցել եւ հասկանալ, եթե այս պրոյեկտը լինի ձեռնտու, Հայաստանը միանշանակ պատրաստ է մասնակցել դրան։ Այս հարցազրույցը եղել հրապարակվել է պարսկերեն լեզվով եւ դեռևս ամբողջական թարգմանություն չկա, սակայն դրան ծանոթ է Ազատություն ռադիո Կանի պարսկական ծառայության թղթակից Ռուբիկ Մինասյանը։ Ողջույն Ռուբիկ, շնորհակալ եմ գալու համար։ Բացի այս հայտարարությունը, սրան դեռ կանդրադառնանք, ի՞նչ այլ հետաքրքիր պնդումներ կամ կետեր կան նախագահի հարցազրույցի մեջ։ Այդ իմաստով հետաքրքիր կամ կարևոր, ինձ թվում է ամենակարևորը սա է, ընդհանրապես կարելի է ասել, որ նույն անդրադառնում է Սարգսյանը նույն խնդիրներին, ինչ որ ունենք, եւ պատասխանում է այնպես, ինչպես որ միշտ, այսինքն Իրան-Հայաստան հարաբերությունները բարձր մակարդակի են, տնտեսական հարաբերությունները փորձում ենք ինչ որ բաներ անենք Իրան-Հայաստան Եվրասիական միություն եւ Եվրամիություն համատեղ, բայց կոնկրետ որևէ ծրագրերի եւ այլնի մասին չկա կարծես, բացի այս։ Բոլորը բանակցվում են, այսինքն կոնկրետ որևէ խնդիր չկա, կոնկրետը Իրան-Հայաստան այդ հոսանքի երրորդ բարձրավոլտ էլեկտրակայանն է, որ էլի կառուցման ընթացքում։ Արդյոք պարզ է, թե ինչու հիմա որոշեց Հայաստանի նախագահ հարցազրույց տալ իրանական լրատվամիջոցին, կար արդյոք առիթ կամ ինչ-որ ինֆորմացիոն։ Առիթը Սարգսյանի ճամփորդությունն է Իրան, որը մասնակցելու է երթուղակալության արարողության Իրանի նախագահի Ռոհանիի։ Շարգը այդպես է ասել, որ այդ առիթը օգտագործելով իրենք Հայաստան են գործուղել իրենց լրագրողին, որպեսի հարցազրույց ունենա Սերժ Սարգսյանի հետ։ Առիթը դա է։ Այսօր ես նաև կարդացի տեղեկություն, որ տրամադրել էր Իրանում, Հայաստանում Իրանի դեսպանը, թե այդ ընթացքում, որ Սերժ Սարգսյանը գտնվելու է Իրանում, հնարավոր է բանակցություններ Իրանի նախագահի հետ եւ հնարավոր են ինչ-որ փաստաթղթեր ստորագրվեն։ Չի ասվում ինչ փաստաթղթեր կոնկրետ կամ ինչ բանակցությունները ինչ թեմաներով են լինելու, բայց կարևորվում է ամենայն դեպս Սարգսյանի այցը Իրան։ Գանք այս խնդրին, ես մեջբերեմ նախագահի խոսքը, նրան հարց է հղվել, թե ինչու չիրականացավ իրանական գազի արտահանումը Վրաստան Հայաստանի տարածքով, ինչին Սերժ Սարգսյանը պատասխանել է, որ շուրջ 10 տարի է, ինչ Իրանի հետ համագործակցում ենք էներգետիկ ոլորտում, մեզ համար շատ մեծ նշանակություն ունի բարձրավոլտ էլեկտրահաղորդման երրորդ գիծը, ինչ վերաբերում է իրանական գազը Հայաստանի տարածքով դեպի Եվրոպա արտահանմանը եւ նմանատիպ մեծ նախագծերին, դրանք պետք է համապարփակ ուսումնասիրվեն եւ հաշվարկվեն։ Եթե այդ հաշվարկները ուսումնասիրությունները դրական արդյունք ունենան բոլոր կողմերի համար, ինչու ոչ։ Ներկայում այս խնդիրը ուսումնասիրման փուլում է, Հայաստանը հայտարարել է, որ պատրաստակամ է մասնակցելու նման մեծ նախագծերին։ Նախքան հարցին, այսինքն Իրանում տարակուսանք կա, ինչու Հայաստանը չի իրականացնում այս գազի փոխադրումը դեպի Վրաստան եւ այնտեղից Եվրոպա։ Արդյոք նման քննարկում է եղել։ Նման քննարկումներ միշտ լինում է։ Եվ նույնպես Հայաստանում, այսինքն Հայաստանում էլ շատ ենք երբեմն հանդիպում տնտեսական մասնագետների կամ ֆինանսիստների, թե ինչու չեղավ կամ ինչու չի լինում։ Նույն մակարդակով էլ Իրանում է միշտ այդ խնդիրը դրվում։ Բայց այստեղ ինձ թվում է կարևորը նաև Սերժ Սարգսյանի պատասխանն է, որ դա նախ սովորական բան չի, ինչպես մեծ նախագիծ։ Դա մեծ նախագիծ է։ Այսինքն մեծ նախագիծ ասելով ինձ թվում է նաև ինքը ուզացել է հասկացնի, որ այդտեղ միայն երկու երկրների որոշելիքը չի։ Ինչ որ երկու երկրների որոշելիքն է, օրինակի համար Հայաստանը գազը ստանում եւ էլեկտրոէներգիա է վաճառում Իրանին, դա երկու երկրների որոշելիք խնդիրն է, որը արվում է արդեն ավելի քան 10 տարի։ Կամ բարձրավոլտ էլեկտրակայանը, էլեկտրալ հաղորդման ցանցը, նաև երկու երկրների որոշելիքն է, որ արվում է։ Իսկ եթե մեծ է արդեն պրոյեկտը, Սերժ Սարգսյանը ինձ թվում է, թե ակնարկում է հենց դրան, որ տարբեր արդեն ուրիշ երկրներ, ուրիշ շահեր այստեղ կան, որ դրանք պետք է նկատի առնվեն եւ հաշվարկվեն, նաեւ նրանց շահերը։ Այսինքն սա ակնարկի ես ձեզ նաեւ իրանական կողմ։ Իսկ որքանով է հավանական, որ այս առաջիկ այցի ընթացքում այս հարցը եւս վերջնական լուծում կստանա, արդյոք կարելի է նման բանը ակնկալել հաշվի առնելով հիմա առկա վիճակը։ Ես մոտավորապես կարող եմ ասեմ, որ բացառում եմ նման բան։ Ինչու, այսինքն շատ երկար պետք է աշխատել այս ուղղությամբ, որն է պատճառը։ Ես տարիներ առաջ ինչ որ իրանցի
տնտեսագետի հետ էի խոսում, որ ինքը շատ բաց տեքստով ասում էր նման հարցերում մենք Հայաստանի հետ չենք բանակցում, նման հարցերով մենք բանակցում ենք Ռուսաստանի հետ։ Այսինքն Ռուսաստանը եւ Իրանը, եթե համաձայնության գան, այստեղ Հայաստանը ուրիշ ելք էլ չի ունենա։ Այսինքն ուրիշ բան ոչ կարող է խանգարի, ոչ կարող է ինչ-որ հատուկ տեսակետ։ Շատ կարևոր է, որ մենք հիմա պետք է շատ ենք մենք այդ խնդրի վրա ուշադրություն դարձնում, որ Հայաստան-Իրան գազամուղ։ Մինչդեռ արդեն այդ գազամուղը Հայաստան-Իրան գազամուղ չի։ Հայաստանը Հայաստանի տարածքով անցնող Գազպրոմի գազամուղն է։ Այսինքն մենք դրա վրա որևէ ճնշելու կամ որևէ լծակ արդեն մեր բոլոր լծակները ձեռքից տվել ենք։ Եվ այսպեսի մի հարց ընդհանուր առմամբ, արդյոք կա հետաքրքրություն Հայաստանի նախագահի այցի հետ կապված, արդյոք մամուլը շատ է գրում այդ մասին, արձագանքները ինչպիսին են։ Հետաքրքրությունը զարմանալիորեն մեծ է այս անգամ։ Չեմ կարող ասել դա ինչի հետ է կապված, բայց նկատվում է, որ հետաքրքրությունը մեծ է։ Ես չեմ ուսումնասիրել, թե երթուղնակալության արարողության ընդհանրապես քանի երկրի նախագահ կամ ինչ կարգի պաշտոնյաներ են ներկա լինելու Իրանում, բայց ինչ վերաբերվում է Սերժ Սարգսյանի մասնակցությանը, հետաքրքրությունը մեծ է եւ հետաքրքիր կետ կա, որ Սերժ Սարգսյանը շատ վաղուց, այսինքն երբ որոշվեց, թե երթուղնակալությունը երբ է լինելու, մի երկու օր դրանից հետո ինքը որոշեց, որ մասնակցելու է, եւ առաջին նախագահներից էր, որ հայտարարեց դրա մասին, որ հաստատ մասնակցելու է երթուղնակալության արարողության, եւ հենց այդ ընթացքից է, հենց այդ օրերից էլ արդեն սկսվեց հետաքրքրությունը իրանական մամուլում։ Եվ նաև կարծես արձագանք կար այս թերթի հրապարակման, եւ վերնագիրը կարծեմ այսպեսին էր, հա, որ Հայաստանը դար պաս դեպի Եվրոպա, ճիշտ է, Եվրասիա։ Եվրասիա, այո, եւ Եվրասիա եւ Եվրոպա երկուսն էլ քննարկվում է արձագանք։ Սա ուղղակի գերացիկ ձևակերպում է, թե իսկապես Հայաստանը ընկալում է որպես հնարավորություն դեպի ճանապարհ, արդյոք կա այդ ընկալումը Իրանում։ Տեսեք, Իրանը այսօր էլ Եվրոպայի հետ ապրանքաշրջանառություն, շատ մեծ ապրանքաշրջանառություն ունի, եւ Եվրասիական միության երկրների հետ, Ռուսաստանի հետ շատ մեծ առևտրաշրջանառություն ունի, ապրանքաշրջանառություն կա։ Մենք ինձ թվում է, թե մենք մեր դերը շատ ենք տարած, այսինքն այդ խնդրով մեծացնում։ Իհարկե, Հայաստանը, ինչպես նաեւ հարցազրույցում նշված է, ամենաապահով եւ ամենակարճ ճանապարհն է դեպի Եվրոպա եւ դեպի, կարելի ասել, Եվրասիական երկրներ, բայց մենք դրան հասնելու համար մեզանից շատ մեծ ջանքեր է պահանջվում, այսինքն մենք ներկայիս ճանապարհով հաստատ դա չենք կարող իրանցիներին առաջարկել, այսինքն առաջարկելու բան չունենք, թեկուզ եթե Թուրքիայի ճանապարհը դեպի Եվրոպա կամ ադրբեջանական ճանապարհները դեպի Եվրոպա ավելի երկար են, բայց ավելի բարվոք են, ավելի արագ է գնում, ավելի մեծ քանակությամբ բեռներ կարելի է գնալ, ավելի մեծ բեռնատարներ կարող են, այսինքն Քաջարանից ենթադրենք մեծ բեռնատարների անցնելը, դա այս ցանկացած վարորդ գծի ցաղա դրա վրա, եթե իրեն առաջարկեն, որ Քաջարանով այսինչ մեծ բեռը փոխադրվի դեպի Վրաստան, հաստատ իրենք կընտրեն Թուրքիայի ավելի լայն, ավելի բարվոք, բայց միևնույն ժամանակ ավելի երկար ճանապարհ։ Եվ վերջին հարցս, ի՞նչ սпасել առաջիկա այցի, ցավակի եւս մեկ անգամ դրսևորում կլինի հայ-իրանական բարեկամության, թե հնարավոր է նաեւ ավելի այսպես կտրուկ զարգացում։ Տեսեք, հայ-իրանական բարեկամության ֆինանսական ասպեկտը, կարելի ասել, այսպես ասել, զարգանում է։ Այսինքն Իրանը ազատվելով սանկցիաներից փորձում է Հայաստանի հետ հարաբերությունները ավելի բարձր մակարդակի։ Ես տեղյակ եմ, որ արդեն իրանական բանկեր կան, որ արդեն հայկական որոշ բանկերի հետ համաձայնեցրել են եւ ներկայ են լինելու Հայաստանում, բացի այն, ինչ որ հիմա կա։ Ֆինանսական զարգացում ունենք եւ ինձ թվում է, սա հենց լինելու է այդ ֆինանսական հարաբերությունների զարգացմանը խթանելու, եթե ինչ որ բան լինի, դրան է խթանելու։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Իմ զրուցակիցը Ազատություն ռադիոկայանի իրանական ծառայության Հայաստանի անթղթակից Ռուբիկ Մինասյանն էր, մենք խոսում էինք Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հարցազրույցից, որը նա տվել է իրանական լրատվամիջոցներից մեկին եւ պնդել, որ Հայաստանը պատրաստ է լինել իրանական գազի տարհանման ճանապարհ դեպի Եվրոպա։